երկուսդ էլ շատ լավ գիտեք, որ կյանքում կան տեսակ-տեսակ փորձություններ, հիվանդություններ, գործերի ձախորդություններ, ահկատություն եւ այլ ճախտություններ։ Մեր սրտակին աղոթն է, որ Աստված ամեն տեսակի փորձություններից հեռու պայծես։ Բայց Աստծո կամքն է, որ դուք երկուսդ բոլոր պարագաներում, մանավանդ նեղության եւ դժվարությունների մեջ, միշտ լինեք իր օգնական, Տեր եւ Պաշտպան եւ Ավատարի մնաք իրար միջև իմա։ Երբ ես տեսա սիրելիս, երկնքում վարվեցին հարյուրավոր արևներ, ու աշխարհի երեսից իսկույն վերացավ չարիքը։ Քո ջերմ գրկում սիրելիս, պատրաստ եմ ես անցկացնել հազարավոր տարիներ, ու երբ կողքիս չես դու, ես զգում եմ սիրելիս քո կարիքը։ Չելոք մեզ համար, ով երկնքի բոլոր աստղերը, վարվելոք մեզ համար, այս լավգիչի բոլոր լույսերը, վարվելոք մեզ համար, ու բաբախեն մեր ջերմ սրտերը, սիրով լի անդադար։ Դեպքը դուր սիրելի, սպական եմ երկուսով, շուրջը